Բարև ձեզ, բարեկամներ, եթերում նորից գտիկ շոունը, մի խոսքով, գնացինք առաջ. Արա Սամարանցի նորոն ոպշմ մտնում է տեխնիկայի խանութ, ասում է, կներեք, գունավոր տելևիզոր ունեք, ասում է, ծավտանում, ոչ ես գժվի, ասում է, հիմա սա գունավոր տելևիզոր, հիմա սև ու սպիտակ տելևիզոր չկա, գոյություն չունի, ասում է, ո, կնգեր ջան, այստե դու սխալ, որ այդ հարթով էլ եկել է, ես ունեմ, կարող է ուզենակ առնեք ծախելու ումար։ Արա Սամարանցի նորոն ոպշմ բադերին վեկալում է, տանում է հրապարակ, Միլիսեն գալ ասում է, բադերի դվեկալ գնա, աստից ասի բադերի իմար տեղ չի քումար, ասում է, խի ինչ են անում, որ ասում է, սաղ ծարտում են, կեղտոտում են, ասում է, բադերի դվեկալ գնա, ասում է, անգեր ճան, բայն վայրի աղունիքներին ինչի չես կշում իմ բադերին եկե կշում ես, ասում է, դրանք որովհետև խաղաղության խորհրդանիշ է, ասում է, լավը նենց չէր, որ իմ բադերն էլ պատերազմ էին հայտարարում. Մեկ էթումը բժշկի, ես բժշկը ոպշում դեղերա տալիս, վրանա ռեցեպտը բա, ասում է, դուք ես դեղը կխմեք, միջև ձեր կյանքի վերջը, ասի ռեցեպտը կարդում է բան, ասում է, բժիշ ճան, բայց ասի երկու ամսվա համար է նախատեսած ես դեղը, ասում է, հա դե հենց էտել ասում եմ էլի միջև կյանքի վերջ կխմեք. Մեկը գնում է բժշկի մոտ, ասում է, գիտես չէ բժիշ ճան, լավ մարսողության համար օրինակ գարեջուր եմ խմում, ախորժակի բացակայության դեպքում սպիտակ գինի եմ խմում, ցածր ճնշման դեպքում կարմիր գինի, բարձրի դեպքում կոնյակ, մրսատության դեպքում ասենք հոնի արաղ, իսկ բժիշկ ասում է, լսի, բա ջուր երբ ես խմում, ջուր երբ ես խմում, սպրում ասում է, դեն նման հիվանդություն հլը չեմ ունեցել, բժիշկ ճան, որ ջուր խմեմ. Երկու հատ տնորեն, շեֆ, ոպշմ իրար հետ խոսում են, ես մի տնորեն են մեկին ասում է, լսի արա, դու էլ քո աշխատողներին փող չես տալիս, ասում արա գժվել ես, ասում ամի, որ մի տնորենն է իր աշխատողներին փող տալի, որ ես տամ, որ ասում է, դու ես, ասում ես է չեմ տալի, գիտես, ասում է, բայց ժոգել ես ախպեր, փող չենք տալի, բայց մեկա էլի գալիս են գործի, որ ասում է, հա, անգեր արա, նատուրելի գալիս են գործի, ասում է, գիտես ինչ եմ մտածի, ասում է, ինչ, մտածում եմ, մուտքը սարքեմ փողով ապ. Ռետյասիր բանի շա իրական պատմությունը ոպշը, երկու ունգեր իրար տենում են, ես մեկի տրամադրությունը բեսընք լավ բան, ասում է, չէ թենք նպիվը խմենք բան, ասում է, որ մի կիշ մոմենտ է, էլ ինգեր ես, հող ես ստացի, հա, նս տրամը բարձերա, ասում է, հա, ինգեր տագավարի գիտես ինչ աշխատավարձ, ասում է, ինչ աշխատավարձ, անցած տարվա, փետրվար ամսվա աշխատավարձը նորը ստացանք. Է, հա, լացելու է, բայց խնդում ենք ապեր, ասում է, ինչքան բարձր է ռոճիկդ, այնքան պինդ է պլոճիկդ. Արա շեֆը գալի աշխատողին, ասում է, լսի, գառնի, դու ուզում ես շաբաթ օրը աշխատես, ասում է, չէ, էլի շեֆ ջան, չեմ կարա, տեղ ունեմ գնալու, ասում է, լավ, տակ, ուրեմ, հարցս ուրիշ ձև ձևակերպեմ, իսկ դու ուզում ես երկու շաբթի օրվանից հլը էլի ստե աշխատես. Մեկը զանգում է իր մաշնի արեստավորին, ասում է, այդ ցավտան եմ, ես ավտոս չի աշխատում, էկրանին ցույց է տալիս տուալետ նստած մարդ, ասում է, ոնց տուալետ նստած մարդ, գժվել ես, ասում է, լն նկարի ուղարկի տենը, նկարը ուղարկում է, տուալետ նստած մարդ. Ես տատը թորանը հարցնում, ասում է, թոր ջան, բա որ մեծանաս դու ինչ ես ուզում դառնաս, ասում է, դե բժիշկ տատի, ասում է, է, պալա ջան, ինչի բժիշկ կդառնաս, հանկարծ գինեկոլոգ չդառնաս, ասում է, խի տատի, ասում է, լսի տղա ջան, օրինակ կարաս դառնաս ատամնաբույժ, նայ ատամները օրինակ 32 հատ, որ մի երկու հատն է փչացնես, ոչինչ, բայց այդ ամտերը մի հատ այդի, որ խարա բարի չէ, տակիս չես կարնալու դու զգաս. Երկու հատ շուն լրված են ելնում իրանց հմա, լոգշ լրված են ելնում, մեկ էլ ես մի շունը ֆռում են շան, ասում է, արա քել հաչանք, ասում է, հա, բայց ինչի վրա հաչանք, քել ես օրերը տան դիաբախտի հաչանք էլի. Հայ արա բենո դու վերջն ես արա, որը սկսում ես քու վրով անեկդոտ պատմել. Արա ասում է, սպանդանոցում, սպանդանոցը գիտես որն է, որ տանում են անասուններին, որ մորթ են էլի. Հա, վերջը, ես պանդանոցում, ոպշեմ, երկու ատկով իրար են ռաստվում, ես մի կով են, մի կովին, ասում է, կներեք, դուք էլ եք այստեղ առաջին անգամ, ասում է, չէ, աննասուն, որ ասեմ, երկրորդ անգամ եմ կհավատաս։
ਨੇ ਤੇ ਮਾਸਕ ਵਿੱਚੋਂ ਗੰਨਾ ਲੁਚਾ ਲਿਆ ਸ਼ੋਸ਼ੋ ਮੈਂ ਕਿ ਸ਼ਨਰੇ ਬਰਾ ਇੰਤਾ ਲਿਆ ਅਰੇ ਸਿਓ ਸਿਮਿਸ਼ ਮਾਨੇ ਬਰਨੇ ਰਾਨ ਮੈਂ ਮਾਸਕ ਵਿੱਚ ਥਰ ਨਾ ਮਤ ਸਾਰੇ ਬਰੋ ਗੱਲ ਮਤ ਸਾਰੇ ਬਰਾ ਬੋਕਸ਼ ਅਰੇ ਇਸ਼ਨ ਮੈਂ ਇਸ ਮਾਸਕ ਵਿੱਚ ਸਾਜ਼ਨ ਆਏ ਮੈਂ ਇਸ ਮਾਸਕ ਵਿੱਚ ਇਸ ਕਿਸਮ ਹੋ ਸਲਮਾਨ ਮੈਂ ਕਿ ਗਾੜੀ ਕਾਇ ਨਾ ਮਤ ਇਹਨ ਮੈਂ ਸਿਓ ਸਮਾਰਾ ਇਚੀ ਗੰਨਾ ਚਲੇ ਨੀਚੀ ਇਚੀ ਗੰਨਾ ਚਲੇ ਨਾਇ ਮੈਂ ਬਰੇ ਵਿਚੀ ਗੰਨਾ ਚਲੇ ਨੀਚੀ ਇਚੀ ਗੰਨਾ ਚਲੇ ਅਰੇ ਸਮਾਨ ਗਿਰੇ ਤੀ ਚਾਇਲੇ ਅਰੇ ਸਮਾ ਚੈਸ ਤੈਨੂੰ ਮਾਸਕ ਵਿੱਚ ਚਾਰੇ ਬਰਾਇਆ ਅਰੇ ਸਮਾ ਹਾਂ ਗਿਰੇ ਦਵਾਂ ਸਹਾ ਸੈਂ ਦੇ ਅਸਨ ਖੋ ਆਖਤੋ ਨਾ ਅਰੇ ਸਮਾ ਇਕ ਸਾਬ ਤਾਂ ਨਮ ਯੇਸ ਕੀ ਦੇ ਬੋਲ ਮਾਸਕ ਵਿੱਚ ਮਾਸ਼ਨਾ ਚੀ ਤੋ ਬਜਬੁਰ ਸ਼ਨੇਰੀ ਚਲਾ ਬਾਖਮ ਆਇਏ ਤੀ ਮਤ ਖਵਸ ਚੇਰਾਂਸ ਨਾ ਓਇਨਾ ਗਾਲੂ ਸਾ ਕਿਆ ਨਾ ਆਸੇਲਾ ਆਮੂਲ ਸਾਰਾ ਸਾਰਾ ਵੋਸ਼ ਤੇ ਹੰਕ ਯੇ ਤੇ ਹੰਕ ਲੀਨੇ ਕਸੇਨ ਆਮੂਲ ਹੰਕ ਪਾਰੇਤੀ ਨੋਰ ਬੋਰੋਸ਼ੁਮ ਖਾਨੀ ਬੋਰ ਦਿਮਾਗ ਨੇਰੋ ਬੋਲੋਰ ਨਾਂ ਚਾਨਾ ਚੇਲੇਨ ਬਾਜ਼ਮਾਤੀ ਫਾਂਸਾ ਗੋਰਤਚੁਨ ਨੇਰ ਕਾਂ ਖੇਲੋ ਹਮਾਰ ਪਾਰਤਾਦੀਰ ਬੋਲੋਰ ਇਰਾਂਸ ਵੇਰਨਾ ਸ਼ਾਪੀ ਕੀ ਵਰਾ ਪੀਤੀ ਤਪਾ ਚੁਨੇ ਨਾਂ ਇਰਾਂਸ ਲੁਸਾ ਨੇ ਕਾਰੇ ਅਲਾਸਮਾ ਇਸ ਨੋਰ ਸੇਰਨ ਦੀ ਮਾਸਕੇ ਕੀ ਵਰਾ ਇੰਚ ਖੋਰ ਥਾਈ ਮਰ ਦਰਾ ਜ਼ੇਗਨੀ ਆਮਿਸੂ ਕੇਸੇ ਹੈਂਸ ਕਲਾਰਾ ਨਾ ਥੇਲਨਾ ਆਫਟੋਮਾਟ ਕਪੋਗਵੀ շուկայում հայտնվել է նոր տեսականի հոկտեմբերյանի նոր ստատը զանգումա թորան ասում է թոր ջան պապիտ պաբիրոզները պրծել էր ու պաբիրոզներից եմ տվել որ ծխի ասում է տատի բայումա ինչ անում պապին ասում է հեչ կպշկվենցի թե յանի կյանք դու պսակված ես ես ընգերը ընգերոչ է սմս-ը գրում ֆեյսբուքով այսօր խմենք հարցականներ լիքը հետևից ես ընկերը գրում է անիմաստ է ես ընկերը գժված գրում է ի՞նչն է անիմաստ խմելը գրում է չէ հարցականները տեր անիմաստ ասում է գիտնականները պարզել են որ խմածը համարվում են մարդը ով արդեն իրա բաժակը կորցրած խալխի բաժակներն է լցնում երկու ընկեր նստած հարփում են իրար հետ ես մեկը մեկին ասում է Արա պատկերացնում ես, երեք գիշեր երազիս, արա գնացի խալաձենիկի դուրը բացեցի, տենամ ամառային տոլմայա դրած, արա աղբեր սրվազը վերցեցի, տարա դրեցի գազին, արա միջև էսի կտաքան, արա քնից էլ զարդ են աղբեր, ես ընկերն ասում է, դեմբին ես էլի դու ապուշ ես, արա ասում է խի աղբեր, բաբալի սարու դե իրապեր երկու ընկեր իրարից խոսում են ես մեկ ասում է արա երեք մտքովս անցավ նստեմ խմը ասում է հելը հեծանիվը վերցեցի իջա խանութ արա գառը եկա նստա հեծանիվը որ պտի գամ տուն քչի բռնի մտածեցի ասի կարող է ճամփին ընգնեմ արաղը ջարդելի բա ի՞նչ արիր ասում է հենց էտե աղբը շիշը բացեցի դրեցի խմեցի մո դու ապուշ չես արա ասում է ապուշ կլնե եթե ես դրեի տունը խմեի ասում է խի աղբեր ասում է որովհետև հեծանիվով միջև հասա տուն 7 անգամ ընգա գեդին ապեր Մի խոսքով էսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք։ Այդ ողջույն։